շնորհակալություն եմ հայտնելու գազմագերպության, որ այսքան օգնեցին մեզ։ Մենք ճիշտ ասած շատ մեծ առաջընթաց ապրեցինք այդ օգնությունից։ Մենք եւս մեկով ձեռբերեցինք առանց որպեսի ավելի լավ առաջընթաց ունենանք, որոշեցինք ունենանք երկրորդ երեխան, քանի որ արդեն ամեն ինչ հունի մեջ էր ընկել։ Այ սկզբից չէինք կարողանում ինչ որ առաջընթաց գրանցել մեր ընտանիքում, բայց արդեն ամեն ինչ նորմալ է, հունի մեջ է ընկել ամեն ինչ։ Այս ընդով մեզ շատ օգնեց առաջընթաց ապրել, այս ընդով մենք սնունդի վրա ծախս չարեցինք, դրա փոխարեն ավելացեցինք տանը գույք, պիսմենի սեղան, համակարգիչ, որպեսզի երեխաները մեծանան ավելի զարգացում ապրեն։